Երեկ-երեկոյան կրակը դադարեցնելու պայմանավորվածությունից հետո ընդունելով Հայաստանում հավատարմագրված դեսպաններին, արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հայտարարել է, թե Ադրբեջանի ագրեսիան հաջորդում է ուժով միջանցք բացելու Իլհամ Ալիևի սպառնալիքներին։ Այս գործողություններին նախորդել են ամիսներ շարունակ Ադրբեջանի իշխանությունների կողմից շատ հստակ արմենոֆոբիկ, քսենոֆոբիկ հայտարարությունները, ագրեսիվ հայտարարությունները, անթակույց ուժի կիրառման սպառնալիքները, Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ ոտնձգություն նկրտումները, հավակնությունները, ինչպես նաև այսպես կոչված միջանցքային տրամաբանությունը, միջանցք ունենալու հայտարարությունները, այդ թվում և ուժով միջանցք վերցնելու վերաբերյալ ուղղակի հայտարարությունները։ Միաժամանակ Արարատ Միրզոյանը դիվանագետներին դժգոհել է, թե Ադրբեջանի այս վարքագիծը հետևանք է, որ նրանք պատշաճ և հասցեական չեն արձագանքում Ադրբեջանի կողմից ուժի կիրառմանը։ Կողմերի միջև հավասարության նշան դնող շարունակական հայտարարությունները ուղղակիորեն Ադրբեջանի կողմից ընկալվել են իբրև խրախուսանք այդ վարքագիծը շարունակելու։ Մենք ակնկալում ենք, որ մեր գործընկեր և բարեկամ երկրները անհապաղ և հասցեական արձագանք կիրականացնեն այս գործողություններին և նաև կկիրառեն իրենց անմիջական ազդեցությունը Ադրբեջանի Հանրապետության վրա։ Արտգործնախարարը հայտարարել է, որ ՄԱԿ-ի կանոնադրությամբ և բոլոր միջազգային պայմանագրերով Հայաստանը պաշտպանելու է իր տարածքային ամբողջականությունը։ Նախարարի մամուլի քարտուղարն այսօր պատասխանելով ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմելու մասին հարցին միայն ասել է, որ արտգործնախարարությունն արդեն իսկ տեղեկացրել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նախագահին ստեղծված իրավիճակի մասին։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի աջակցությունը խնդրելուն, հայկական կողմը նշում է, որ երեք Փաշինյանն ու Պուտինը հեռախոսազրույցում քննարկել են հնարավոր համատեղ քայլերը ամրագրված երկկողմ իրավապայմանագրային հենքով և համահունչ դաշնակցային հարաբերություններին։ Միացյալ Նահանգների, Եվրամիության, հետխորհրդային ու այլ տարածաշրջանների դեսպաններին Արարատ Միրզոյանն ասել է, թե ադրբեջանական կողմը երեք կիրառել է ամեն ինչ բացի օդուժից։ Այդ հատվածում ներթափանցման արդյունքում ադրբեջանական զինվորական ուժի, զինուժի ներկայությունը Հայաստանի Հանրապետությունում շարունակում է մնալ։ Մեր համոզմամբ Ադրբեջանը միջազգային հանրության ուշադրությունը և նաև լարվածությունը տեղափոխելով Հայաստան-Ադրբեջան սահմանագից Հայաստանի Հանրապետության տարածք փորձում է շեղել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրից։ Ուզում եմ ևս մեկ անգամ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունը պաշտպանելու է ինչպես իր տարածքային ամբողջականությունը, այնպես էլ Լեռնային Ղարաբաղի հայերի ինքնորոշման իրավունքը։